Cor? Cor, ce s-l sumiți? O să vă dăm că dacă e mai alvidat, mă. Չեկավ, մայրը չի թողել, իսկ ես ինչ մեծ ոգևորությամբ ու հույսերով էի եկել։ Լելա, դու հիվանդ ես, այդպես բրավելու իրավունք չունես, անձնացիր։ Նա, Ալբերտ Սերոպիչը ողջա, որովհետև իմ աշխատողը դատարկություն է։ Ինչքան չարություն ա կուտակվել քո մեջ։ Այո, օրը սովեր, սպարով նա արդեն նադայլ անում, մի հատ էլ սենց հիստերիկություն կթքեմ կետը, իրան էլ կթողեմ իրա յանները տարած սիրածների հետ։ Արի մամայի բարությունն ու վստահությունը չչարաշահենք։ Որ մուս անգամ էլ թողեի կան։ Կեցիս, ճիշտ ես։ Արի գիտես հիմա ինչ անենք, արի պայմանավորվենք, թե մյուս անգամ երբենք հանդիպելու, դու երբ ես դասերը շուտ ավարտում։ Նստենք մեքենա, օրագրիս մեջ նայեմ ասեմ։ Չէ, արևս չի լինի, որտեվ ես մեքենան չեմ նստում, ես ձեզ հետ չեմ գալիս։ Լավ, հետո կզանգեմ, հա, հետո կզանգեմ, կպայմանավորվենք։ Չէ, բայց ինչի՞ դու մեր հետ չես գալիս։ Դե որովհետև դու ձեր տուն ես գնում, ես մեր տուն, այսինքն աշխատանք եմ գնում։ Ոչինչ, մենք ես կտանենք քո աշխատանքի տեղը, ես եկ կմնամ տուն։ Էլ մի ծրագրեր իմա կազմի։ Նա ես կնեղանամ, որ դու մեր հետ չգաս։ Հաղցրես, Անուշես, հասկացի, ես ինքնուրույն էլ կգնամ աշխատանքի, իսկ դու ավելովա շուտ տուն հասի։ Որ դու մեր հետ չգաս, ես քեզանից կնեղանամ։ Ալո, ալո. Բելա, անհարմար է։ Անջատեցի, ում հետ էիր խոսում, շատ։ Ընկերոջս, ես ինչ կասկացներ եմ։ Այն ընկերոջդ, ում Ֆրանսիայից ես կեզ հետ բերել, ում հետ պարբերաբար խորհրդավոր հեռախոսազրույցներ ես ունենում։ Եթե այդպես ես ներկայացնում, այո, հենց նրա։ Իսկ մեզ ինչու չծանոթացրեցիր շատ։ Երբ, երբ անեի դա, եթե հանցագործիր պես մի տեղից մյուսն ես վազում, միասին մենք վազում ենք մի տեղից մյուսը։
Բան չկա։ Ես հիմա հերակակարգով կծանոթանամ քո խորհրդավոր ընկերոջդ։ Բելա, անհարմարը, միարը, ինձ ամոթով մի թող։ Դու իզուր ամոթ մի ապրիր, ընկերդ կանխավ զգաց ու անջատեց հեռախոսը։ Դուր էստեղ հեռախոսը։ Ում է դե իր խոսում, պատասխանիր։ Ինչքան ասեմ, ընկերոջս։ Ընկերդ ինչի չխոսեց, երբ ես հեռախոսը վերցրեցի։ Հավանաբար շփոթվել է, ինչ իմանամ։ Կյանքում կնոջ ձայն չէր լսել, հանկարծ լսեց ու շփոթվեց։ Հետո էլ վախից հեռախոսը անջատեց։ Ինչի համար են հարցերդ, կասկածներդ, ինչի ես մտել սեփականատիրոջ դերի մեջ։ Առանց ասել էլ պատասխանը գիտես։ Ինձ մի հետևիր, քո մտավախությունը դեղին չի։ Չեմ ների, եթե խապես ինձ։ Եթե խապեմ։ Դու խապում ես, դրանում կասկած չունի, բայց դեռ չգիտեմ, ինչում ես խապում։ Առհասարակ չեմ խապում։ Տեսնենք։ Ընդունած ու տեղերից հետո առնվազն մի քանի ժամ պետք է պարկած մնաս։ Ինչ ես վերկացել։ Ոչ սուտը, ոչ սարը։ Հեռախոսս կարող ես հետդ վերցնել, եթե քեզ այդպես ինքնավստահ և չխաված կզգաս։ Ես առանց սրա էլ ինքնավստահ եմ, բայց դու զգուշ ես։ Սոնյատ, զանգիդ ես բինոլ նորա։ Նոյի հետ է։ Հասկացանք Նոյի հետ է։ Բայց հիմա կգնա երեխեն տուն ու կտեսնի տանը մարդ չկա։ Սյուզին էլ չեմ կարող տալ երեխուն, Սյոպը չի ասել, Սյուզին ոչ մի բան։ Սոնա ջան, ես երեխային կարող եմ տանել մեր տուն։ Հակ ասո, Վինան իմ ու Էլենիս հետ մեր վածա կմնա։ Չէ, այդ դեպքում երեխումը հարցեր կառաջանան, թե ինչի են ունում ձեր տանը։ Սոն, ես էլ կարամ երեխուն տանեմ մեր տուն, բայց հարցը դրանում չի, ոստեղ չես մնա։ Չէ, միջև Ալբերտի վիճակը չկայունանա, ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնա։ Դե ուրեմն Վինուրն էլ, Սուզին էլ կիմանալ ելելությունը։ Երկու շաբթի չէ, երեք շաբթի չէ։ Չորեք շաբթի չէ, հինգ շաբթի չէ, ուրբաթ չէ, շաբաթ կիրակի, շաբաթը վերջացավ, բայց երբ… Նոյ, դու շտապեցիր, ուրբաթ օրը շուտ է վերջացնելու։ Հա, մա։ Վին, Նոյի հետ ես։ Հա, Նոյի հիմա գնում աշխատանքի, ես է գալիս եմ տուն։ Մամ, գիտես Նոյի ինձ ինչ լավ սրճարան էր տարել։ Բինուլ, կցանկանաս գնալ Նոյի տուն ու մի քանի ժամ էլ միասին անցկացնեք։ Հա, կուզեմ, բայց պապան կջղայնանա։ Բինուլ, պապան էսօր ուշ է գալու, կարող է նույնիսկ առավոտյան գա, պապան ոչ մի բան չի իմանա։ Լավ, Նոյի մաման քեզ ազում։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նոյ ասա, որ դու աշխատանքի ես չեմ կարա ես կամ կուտում։ Լսում եմ ձեզ։ Մարդիկ կան, որոնք պնդում են, որ դուք այս ընթացքում հանդիպել եք Բելլա Մարգարյանի հետ։ Այո, այո, ես չեմ հերքում այն, ինչ ուրիշները պնդում են։ Բարախաղի մեջ մի մտեք, պատմեք մեզ երբ եք հանդիպել, ինչ պայմաններում և ինչի ոստիկանությանը տեղյակ չեք պահել։ Լավ իմանալով, որ տվյալ անձնավորությունը փնտրվում է ոստիկանության կողմից և անմիջական կապ ունի ձեր դեմ հարուցված քրեական գործին։ Ես ձեզ կզգուշացնեի, եթե համոզված չլինեի, որ Ալբերտ Սերոփիչը, որը ևս Բելլայի տանն էր, ոստիկանություն չի դիմել։ Դուք պարտավոր եք ոստիկանություն դիմել։ Այո, այո, եթե դիմած լինեի, այս դժբախտությունը պատահած չէր լինի։ Իսկ դուք համոզված եք, որ Բելլան է Ալբերտ Սերոփիչի մահափորձի պատվիրատուն։ Տվեք մեզ Բելլա Մարգարյանի տվյալները, դուք նրա հետ կոնտակտի մեջ եք և հնարավոր չէ չիմանաք նրա բնակության հասցեն։ Ես գիտեմ այն առանձնատան տեղը, որտեղ հանդիպել եմ Ալբերտ Սերոփիչին։ Մենք եղել ենք այդ տանը, նրանք տան տիրոջն են հանձնել բանալին, մեզ նոր հասցեն ա պետք։
սեր աստծո, ես նույնիսկ չգիտեի, որ Բելան տեղափոխվել է։ Ասենք թե հավատացինք, տվեք մեզ հեռախոսահամար, որով կարող են կապնվել և դուրս գալ նրա վրա։ Ես հեռախոսահամար չունեմ։ Վերջին անգամ, երբ փորձեցի կապվել նրա հետ, բոլոր հեռախոսահամարները գոյություն չունեին։ Իսկ ո՞նց եք հանդիպել, հավանաբար երկուսն էլ նույն վայրում եք հայտնվել։ Բելան իր վարորդին էր ուղարկել, առանց զանգի և առանց նախորոք ինձ հետ պայմանավորվելու։ Լավ չի, որ անգերոջս կյանքը դեռ վտանգված է, բայց իր մեղավորությունն է։ Այո, Ալբերտը սխալվել է, բայց երկուսս էլ հայտնի է, թե ինչի համար են այդպես գործում։ Վախեցել է դիակի գոյությունից, ցանկացել է կոծկել ճշմարտությունը։ Ճշմարտությունը դեռ ոչ մեկին հայտնի չի։ Հայտնի է միայն այդ կնոջը, միայն նա գիտի, թե ինչ ա եղել իրականում Մերի Դավթյանի հետ։ Այդ պատճառով էլ Ալբերտը նրան սեղմել է պատին, որպեսզի ճշմարտությունը գործի։ Ալբերտին արդարացում չկա, նա չպետք է այդպես վարվեր, նա արածը անցագործություն կարելի է որակել։ Էլուր մնաց մեր ընկերությունը, բարեկամս։ Հանուն այդ ընկերության ես շատ բաներ եմ կոծկել։ Ինչն էլ գնահատվում է, թե իմ, թե Ալբերտի կողմից, շնորհակալ եմ։ Թվում այս անգամ մոտ ենք Մերի Դավթյանի առեղծվածը բացահայտելուն։ Մորը որ գտնենք, վերջնականապես կլուծի բոլոր խնդիրները։ Գորի չեմ կարողանում քեզ այսպեսին տեսնել։ Բանուտեղ մեր իր, ինձ մի նկատի։ Լսի… Ասելու բան չկա, որ ասես, ես էլ լսեմ։ Ուղղակի մնա կողքիս, ներկայությունը զգամ։ Ու խնդրում եմ ես իմ անտանելի տրամադրությունն ու դեմքս մի նկատի, ես էլ ինձ չեմ նկատում։ Չեմ կարող։ Բան չխոս, ասել են, քո մտավախություններն իրականություն են դառնում։ Դու ճիշտ էիր անում, որ չէիր հավատում մեր ուրախությանը։ Բայց պապա… Բան մի խոս, մնա կողքիս։ Ի տարբերություն մեզ ինքը կարումը գորի վրա ազդի չէ։ Բայց հիմա գորին մենակ չպտի թողում, որ հանգարդ չմտածված քայլեր չանի։ Եթե մենք այսքան սասվել ենք այս վիճակներից, գիտեմ գորն արդեն նադայել է եղել, աղբորս խոսամ էլ չի գալիս, դեռ ես պտի սիրուս կային ասեմ։ Աղբորս կլինի գնաստում ու հանգիստ պայմաններում այդքան բան ասես, բայց հանգարդ չասես, որ ծանր է վիճակը։ Բայց եթե ծանր էլ է, էդի բան չի փոխում։ Հոպարը հաստատ ոտքի ա կանգնելու, ես իր համար հեչ բան ա, մենք ստեղ կանգնած դարդ ենք անում, բայց հաստատ ես էլ ա հաղթահարվելու։ Վելո, մենք ուրիշ տարբերակ չենք է դենում։ Հալա, այդ ոստիկանությունից ձանձյուն չկա սյո։ Չենչոք մետ կանգան չենք արոն բրնել։ Մադը, Մերի կատրելը գործված տեսակն է։ Բայց այդ հլը հարցը, այս ամեն ինչի հետ ու Մերի Մերն ա կանգնած, թե հենց Մերի։ Սյուսկանը պատասխանի ապեր, պատասխանի, որ բան չկասկացի։ Ալո։ Ստյոպ, ինչ կա, դեռ տուն չես գալիս։ Մի քիչ ուշոտ։ Ուր ես։ Որ ճիշտ ասեմ, մի քիչ անհարմար պահի եմ զանգել։ Հուսով եմ ինձնից բան չես թաքցնում։ Կնիկ, խանդելու ժամանակը չի։ Ստյոպ, իսկ գորին տեսել ես, մեր տանը եղել ես։ Ինչ ես արձան, կնիկ։ Դե ոչ մամայի հետ եմ կարողանում կապնվել, ոչ պապայի, տուն էլ զանգում եմ, պատասխանող չկա։ Պապայի տեսել եմ, հիմա էլ գորի հետ եմ։ Այդ որ զոկանչես ինչ չի պատասխանում, չգիտեմ։ Աշխատի շուտ գաս, հա, լավ չեմ զգում ինձ։ Զուզի սոպիկ նա։ Հա։ Դուր հերախոսա, ես իրան բան ունեմ ասելու։ Ստոպ, մի հատ լսի, դես Ջորջիկը ինչ ասում։ Սյո, ժամանակ չունեմ, կգամ տուն կխոսանք։ Արա, Սոպիկ, դու ասում էի, որ Ջորջիկին սիրում էին։ Հայելի եմ ասում, աղբրես, մի նեղացի, ուղղակի հիմա ժամանակ չկա, կգամ տուն կխոսանք, լավ։ Ջորջիկը քեզանից նեղացել ա, դու ասեցիր ուր գնաս, ինձ հետեց կտանես։ Աղբրես, իբր ես շատ գոհեմ, որ ստեղ եմ, քեզ էլ բերեմ։ Դու սուտ ասանը, Ջորջիկը քո հետ չի խոսում։ Այ, եղավ, քո ասածնը։
ինչ է կատարվում։ Այնքան թշնամիներ ունեն, որ մեկնարած կլինի էլի։ Իսկ իմ կարծիքով խոսքը ոչ թե անորոշ անձի մասին, այլ մեզ հայտնի Բելայի։ Ինչից ենթադրեցիր։ Ալբերտենք այնքան թշնամիներ ունեն, որ դրանցից մեկն էլ մենք ենք։ Ալբերտենք մեզ թշնամի չեն։ Նրանք մեզ վատություն չեն արել։ Չեն արել, հա՞։ Ինչ շուտ ես մոռանում, Ռոբերտ։ Մի ստիպիր, որ խոսեմ։ Դա քո շահերի չի բխում։ Չկարծես թե Ալբերտի իմահն եմ ցանկանում։ Ուղղակի չեմ պատրաստվում սկալ նրա համար։ Գնում եմ հիվանդանոց։ Լավ կլիներ, հետ ես գայիր։ Ռոբերտ, Ալբերտի մոտ ես գնում։ Հա, Ալբերտի մոտ։ Եթե չես գալիս, մենակ կգնամ։ Ինձ համար ավելի լավ։ Ռոբերտ, Ռոբերտ, սպասիր։ Ռոբերտ, Ռոբերտ, բայց ինչի ես գնում։ Էլա, որովհետև մարդ եմ, որովհետև բարկաց արածը գնահատել գիտեմ։ Բոլորին պաշտպան ա կանգնում, բոլորին գնահատում ա, բարձրացնում ա, բացի ինձնից։ Արի, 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 վերջապես ասանք։ Գնա, մի ամաչ։ Բարի գալուստ իմ համեստ բնակարան։ Զգա քեզ ինչպես ձեր տանը, որովհետև քո եղբորտունը նաև քո տունն է։ Դա մենակ ես ապրում։ Չէ, պապայի հետ, ու միշտ այդպես ա եղել։ Ինչ սիրուն տուն ունեք։ Շնորհակալություն։ Ճիշտ է, ձեր տանը պես շքեղ ու մեծ չի, բայց ամենայն դեպս հարմարավետ է։ Մաման ասում ա, որ տան մեծությունը կապ չունի։ Ճիշտ ասում, ի՞նչ տարբերություն մեզ թե փոքր, ամենակարևորը որ տանը լինի սեր եւ ջեր մուտքում։ Բամաման ոնց թողած որ եկա։ Չհասկացա։ Դու ուրախ ես որ եկել ես։ Չէ, շատ ուրախ եմ։ Վերջացավ։ Դա քո վրա չեն ջղայնանան, որ այսօր չգնացիր աշխատանքին։ Դե ի՞նչ ջղայնանան, հանուն իմ քույրիկի, ոչինչ, թող մի երկու ջղայնձա ջղայնանա։ Բարև ձեզ։ Ինչ ես այդքան լուրջ։ Պապան այնքան շատ ուրախ ու կատակասեր մարդ է, պետք չէ այդքան լուրջ լինել։ Հիմա թռի, ուսումնասիրի տունը, ես հեսա կգամ, հա՞, մի ամաչ։ Քեզ դուր չեկա, որ երեխեն ես տեղը։ Էլենաս չեկավ հանդիպման։ Դրան բացատրություն կա։ Երևի մայրը չի թողել։ Կամ էլ պարզապես չի ցանկացել գալ, ուղղակի հույս տվեց։ Ալբերտ Սերոպիչի դեմ մահապարտ է կատարվել։ Բժիշկները նրա վիճակը շատ ծանր են գնահատում։ Դրա համար էլ երեխան ասեղա։ Մայրը խնդրեց, որ ես նրան ինձ մոտ պահեմ, որ այդ կատարվածի մասին ոչինչ չգիտի։ Էլենը լիմացել է ու գնացել է, որ Գորի կողքին լինի։ Այդպես է։ Ով տար դեղերը, ատում եմ իր դեղերը, ատում եմ։ Սրանք կեզ առանձնապես չեն օգնի, բայց դու կապել ես իմ ձեռքերը, թույլ չես տալիս, որ շտապօգնություն կան չէ։ Ես ինքնուրույն որոշում կկայացնեմ, ես բժիշկ եմ, իսկ բժիշկը չի կարող թույլ տալ մարդու մահը, երբ դրան կարելի է փրկել։ Շտապօգնություն կանչիր, արագ։ Չեմ կարա տենց բան անում, տիկին նա ուզում։
Տիկինը վատա ու եթե շտապօգնություն չկանչենք, ծայրահեղ վիճակի մեջ կընկնենք։ Ի՞նչ Տիկինը ուզում ա որ կանչենք։ Դու ինչ դժվար ես ընկալում։ Հիմա ես եմ որոշում, ոչ դու կամ ոչ էլ Բելան, չեք որոշողը, ես եմ որոշողը։ Կանչելը կկանչեմ, բայց նրան դուք եք պատասխան տալու։ Եթե շտապօգնություն եկավ նրան տարավ, ես կորած եմ։ Սպասելի էր։ Շատ ջահել եմ կյանքս անկապ տեղը Բերդու մաշելու համար։ Քեզ ասում եմ շտապօգնություն կանչիր։ Հերեսան հանգիստ է, մտածում է Միկան զանգել է, առաքելությունը կատարել է։ Դեյվ, ապապ, Միկան զանգել է, ուսախ բացատրել է կատարվածի մասին, կարող ես հանգիստ լինել։ Ես էլի հանգիստ եմ։ Ոնց որևի ենթադրվում էր, Միկան ընդեղ թազա պատմության մեջ է, մի տարիքով կնոջ հետ։ Հա, ես այդպես էլ չկարողացա Միկային դաստիարակել։ Պապ, արի գնենք Միկայի մոտ։ Միկայի մոտ ինչի գնանք։ Նոր տարի միասին դիմավորենք։ Իհարկե ոչ։ Ես այստեղ աշխատանք ունեմ, մարդիկ կան, որոնց ես պետք եմ։ Պապ, չեմ ասում գնանք ընդեղ հաստատվենք։ Ասում եմ գնանք նոր տարի միասին դիմավորենք հետ գանք։ Ոչ։ Ինքն է հետ հիմա առաջարկն արել։ Զարմացնում ես, պապ։ Նախ ինքդ էր երկրից գնալու կռիվ տալիս։ Իսկ հիմա բորբոքում ես, երբ ասում եմ գնանք նոր տարին Միկայի հետ դիմավորենք։ Հարց տվեցի։ Միկան է գլուխը դդ հիմարությամբ լցրել։ Չէ, պապ։ Իրան է, որ առաջարկեցի, մերժեց քո նման։ Ասեց, ես ինքս կգամ Հայաստան։ Ապրի Միկաս, խելքը գլուխն է հավաքել։ Անճանաչելի ես դարձել, պապ։ Օրը հարուր ձևի փոխվում ես։ Իսկ քո փոփոխություններին բացատրություն տալ չունեմ։ Դիմացիր, շուտով շտապօգնությունը այստեղ կլինի։ Ինչ շտապօգնություն։ Ո՞վ ա քեզ խնդրել շտապօգնություն կանչել։ Ուզում ես ինձ ոստիկանների ձեռքը գցել, շարմ։ Ավելի լավ ա բռնեն, քան մահանաս։ Իմ փոխարեն չորոշես։ Որոշել եմ, քեզ օգնություն ա պետք։ Այս պայմաններում դու չես փրկվի։ Ցանկացած դեպքում ես մահանալու եմ։ Ինձ ոստիկանների ձեռքը չգցես։ Պետք ա հիվանդանոց տեղափոխվես։ Ինձ օգնող բրիգադը անհրաժեշտ չի։ Ինչ ես անում, մի արա։ Որ տեսնես, թե ինչքան լավ եմ։ Պետք չի։ Ինձ օգնություն պետք չի, հետ ուղարկի։ Հա, շտապօգնությունն էստեղ է, բարձանում է։ Ո՞նց է։ Հետ ուղարկի։ Տիրուհիդ իրեն այնքան լավ է զգում, որ շտապօգնության կարիք չունի։ Բայց եթե ձեզ պետք էր, կարող էիք օգտվել բուժ աշխատողների ծառայությունից, որպեսզի նրանց այստեղ գալը իզուր չլիներ։ Կներեք, ազատ ներողություն։ Ա, ոչինչ, առողջություն ձեր հիվանդին։ Ստեսություն ձեզ։
Դու ինձ քո խաղից վաղուց ես դուրս թողել։ Ես էլ քեզ հետ նույն կերպ կվարվեի, եթե ստացած լինեի այն, ինչ պետք էր ինձ։ Բայց չէ, քանի դեռ պարտքերդ չես մարել, բաց չեմ թողնի քեզ։ Չենք անելու, այսպես նստելու ենք, սպասենք մահվանդ։ Ժամս դեռ չի հասել, մի հոզվիր։ Բելա, դու չես գիտակցում, թե ինչքան վատ ես։ Եթե քեզ հիվանդանոց չտեղափոխենք, դու մահ կանացուդ կկնքես, էլ ոնց ասեմ, որ հասկանաս։ Այսքան խոսելու փոխարեն զանգիր Դավիթի։ Նրան ինչի զանգեմ։ Դավիթը կկարողանա ինձ օգնել։ Նրա նման մի բժիշկ էլ ես եմ, բայց այս պայմաններում քեզ օգնել չի լինում։ Նա էլ տղանուններ, նրանից վերցրու։ Տուն գնամ, ինչ անեմ, ոչ սպասող ունեմ, ոչ էլ անհանգստացող, միակ հարազատս ես կարմիցն է, որից մեկ էլ տեսար զրկվեցի, քանի կարող եմ, կարոտս առնեմ։ Նորից ինչ է ուզում։ Բարի երեկո, կոլեգա։ Այդ ինչի եք ինձ հիշել, չլինի թե խորհուրդ պիտիտամ, առաջադեմ Ֆրանսիայից ժամանած, առաջադեմ կոլեգայիս։ Բելան ցանկանում է տեսնել ձեզ։ Ինչի՞, ինչի մեջ է ուզում ինձ նորից ներքաշել, և հետո ինչու ինքը չի զանգում, չլինի թե այդ պարտականությունն էլ է ձեր վրա դրած։ Մենք հիմա ուրիշ հասցեում ենք, եթե Բելան ձեզ համար կարևոր է, եկեք։ Նա դադարել է ինձ համար կարևոր լինել, և հետո ես չեմ պատրաստվում նրա թափած արյան համար պատասխան տալ։ Այդ կինը միայն չարիք է տարածում չորս կողմը, իսկ ինձ նման անբասիր մարդը, բժիշկը, որը ուրիշների կյանքն է փրկում, թաթախվում է նրա թափած արյան մեջ։ Եթե գաք, ես ձեզ կդիմավորեմ, Բելան սպասում է ձեզ։ Թող սպասի, երկար կսպասի։ Խոնվուվուլ է։ Սյուզն չի չես խոսում։ Ես իրավունք ունեի իմանալու, ով ա ձեզ թույլ տվել իմ փոխարեն որոշել։ Դու ավելի լավ երեխեքի մասին մտածես։ Ես էլ իմ հոր երեխեն եմ, ու հիմա իմ հայրը մահամերձ պառկած է, իսկ ես Սուզին չես խոսում Սոպիկի հետ, մենք իրարից խրով ենք։ Մի հատ մարշ քո սենյակ։ Իս վերա մի գորա։ Ասեցի գնա քնի։ Մի գորա երեխու վրա սոպ։ Զուզի, նացում ես։ Տղես ցավը տանեմ, գնա քո սենյակ կամ գնա քրոջդ մոտ, լավ։ Զուզի բեղ, չի, չի ես դեղ ասե։ Սեպ խնդրում եմ ակցելու էլ երեխեքին։ Ջորջիկը չի ուզում քնի։ Բալես դու ուզում ես չէ Կարինայի հետ խաղաս, տատիին տեսնես, պապիի հետ լինես։ Հա, ուրեմն այսօր կգնանք իրանց տուն։ Ուրա, գնա Վիկային երանց։ Գնացինք, ոչ մի վարկյան չեմ ուզում կորցնել։ Նոյ, քո պապան էլ ա ջղայնանում, որ մենք իրար հետ հանդիպում ենք։ Էբին, ես քեզ ասեցի, պապայի ջղայն դեմքին մինա, ինքը շատ բարի մարդ ա։ Նոյ, բայն երբ ես տուն տանելու, արդեն ուշ ա։ Չեմ տանելու, կո մաման զանգեց, ո՞նց ասեց։
Դու կարող ես այսօր մնալ այստեղ մեր տանը ինձ հետ։ Այսօր տեղ եմ քնելու։ Հա, բայց ինչի տխրեցին, մեր տունը քեզ դուր չեկավ։ Դրամար չեմ ասում։ Դե լավ, թե իտխամի։ Մաման է չզանգես տեսներ ես ոնց էի։ Սյուզին ու Կորնել, իրանք միշտ ինձ զանգում էին օրվա մեջ։ Բին, երևի մաման Կորին ու Սյուզին ասել է, որ ինձ հետ էր, նրանք էլ դիտավորյալ չեն զանգում։ Իրանք նեղացել են, որ ես քո հետ հանդիպում եմ։ Չէ, չէ, արևս, չեն զանգում, որ չխանգարեմ մեզ, որ մենք ավելի երկար ժամանակ իրար հետ անցկացնենք։ Իսկ պապան։ Դե, մաման չասեց, որ պապան գիշերը տուն չի գալու։ Դու պատկերացնում ես պապան գիշերը գար, տեսնել դու տանը չես, հետո իմանար, որ ինձ հետ ես, մի անգամից կգար մեր տուն, ինձ այսպես կվերցնեն ու այս պատուհանից ես բարձրացնենք ցիցս, ճարաշ ներքև։ Ես չէի թողնի։ Բա գիտեմ, ոչ չէի թողնի, բոլորի նման դու ես ինձ շուտ օգնեցիր։ Չէ, նայ, քո շատ լավ է։ Որի մեջ շատ լավ լիներ, դու հիմա տուն գնալու կրի չէի ամի։ Բայ։ Ինչ եղավ։ Դնայներս չեմ արել։ Բայ, ամուտ քեզ, դու հիմա գտնում ես մի բնակարանում, որտեղ ապրում են երկու հոգի, հայր և որդի, ուսման ծարավ, և քո այսպիսի արհամարական վերաբերմունքը դեպի ուսումը վիրավորանք է իմ և իմ հայրիկի հասցեին։ Հենց հիմա երեքն եմ հաշվում գնանք իր տետր հետևից։ Եկ, երկու, մեկ, բաժի, բաժի, բաժի։ Աստված թող այդ հարուստին առողջություն տա, որ քրոջս աչքերին արձունք չտեսնեմ։ Գորգնատը մի քիչ հանգստացիր։ Հանգստանալն է, դու ի՞նչ ա։ Գոր ջան, տղա ջան, մամայիդ հանգիստ ա պետք։ Գոնե դու գնա, որ ինքն էլ գա։ Մամ, գնա դու։ Չէ տղաս, ես այստեղից ոչ մի քան չեմ անի։ Իսկ դու Էլենը գնացեք, առավոտվանից այստեղ եք, մենք շատ շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, բայց գիշերը ոստեղ չեք մնալ։ Չէ, մենք չենք գնալու։ Տենց մինեն, մեկը չեն գնալ։ Էլեն, բարգանալու ոչ ուժ ունեմ, ոչ էլ հավես։ Երևի Ֆելոյին ասեմ, ինքը ձեր տուն տանի։ Ոչ մեկին ոչ մի բան պետք չի ասել, մենք մնում ենք։ Մնում ենք, Սոնա ջան։ Կգա մի օր, որ Ֆելոյին ինձ որպես ախպեր ընդունում։ Մերս կյանքն ուզում ա կապի սրա հոր հետ։ Ասում եմ, բայց ես էլ ասածիս չեմ հավատում։ Հարախում քնածրել եմ։ Ապրես, կարող էիր դու էլ քնել։ Եվա, դու մինչև Մասոնային ստանն էիր։ Հա, պապ, Սոնային ստանն էի, գործ կար, ավարտեցին օրեկը։ Չես խապում։ Պապ, հո երեխա չենք։ Քանի անգամ զանգեցիր, ես ասացի, որ Սոնային ստանն եմ։ Թե Ֆելոն գնացել է, քեզ հանձնարարել է, որ ինձ հետևես։ Ես գնամ բարեկիշեր ձեզ։ Ուր ես գնում։ Մի գնամ, մնա առավոտյան կգնաս։ Համել կարող ես դուրս գամ, կմնաս երեխու մոտ։ Եվա, դու նորից ես դուրս գալու։ Դե պապ, ամեն դեպքում կարող ա խանութ բան գնալու լինեմ։ Եթե պետք լինեմ, կզանգեք, կգա, հիմա գնամ։ Սպասի, գոնե տաքսի կան չէ։ Պետք չի, իջնեմ փողոցից, կնստեմ, մոտս գումար կա։ Աղջիկ, հարցը փողը չի, ամեն պատահած տաքսի չեն նստում մեր օրերում։ Երկու րոպե սպասի, տաքսի կանչեմ, հանգիստ կլինեմ, որ գոնե նորմալ տուն ես հասա։ Ալբեր Սերոպիչ, չեմ կողնորոշվում ինչ անեմ, որտեղից սկսեմ, որ ձեզ օգնած լինեմ։ Դու չես տա այն, ինչ ինձ պետքը, քանի ազատության մեջ ես։
դու չես անձնվի, բայց ազատությանդ վերջը կարող է միակ ընդարդում դրվի իմ Դավիթ Խոսրովի օգնությամբ։ Միայն այդ դեպքում դու կդադարես չարիքներ գործել ու գուցե արժանանաս տիրոջ ներմանը։ Ծանոթ համարը։ Ալո, Դավիթ Խոսրովի՞վ։ Խանգարեցի ձերդ գերազանցության քունը, եթե այո, ապա ներողություն եմ խնդրում։ Ներողություն հայցել պետք չի, ես հիմա հիվանդանոցում եմ, Ալբերտ Սերոպիչի մոտ։ Ինչպես է։ Ոչ լավ, ինչի համար ձեր ընկերուն պետք է շնորհակալ լինենք։ Ես կօգնեմ, որպեսզի ձեր սրտի շնորհակալական խոսքը հասցնեք նրան։ Բժիշկ, ձեր ցինիզմը տեղին չի։ Տղա, ես զանգել եմ, որպեսզի օգնեմ քեզ։ Օգնությունն ու ցինիզմը տարբեր բաներ են։ Շատ հետաքրքիր է, ինչպես պետք է օգնենք։ Միգուցե նրա թելադրանքով եք հիմա այս հետ խոսում։ Եթե չեք վստահում ինձ, կանջատեմ հեռախոսը ու կմոռանանք իմ զանգի մասին։ Ոչ, լսում եմ։ Գրանցիր հասցեն։